Ձայնագրում է։ Պարոն Կարպետյան, ճիշտ է, որ դուք 100 միլիոն դոլար եք նախատեսել հրատաշար Այդ ո՞վ է ձեզ ասել։ Իհարկե։ Պարոն Կարապետյան, 100 դոլար չենք նախատեսել։ Քննադատեցիք։ Ինչի մասին է հակակոռուպցիոն։ Էս ինչ ձայնագրություն են, պարոն Կարապետյան, որ երբ են արվել ձեզ ասել են, Չեք կարող ձայնագրողներին հարցնել։ Ո՞վ է ձայնագրել։ Ինչպես։ Ես որտեղից գիտեմ ով է ձայնագրել։ Պարոն Կարապետյան, դուք քննադատությունների կենտրոնում եք հայտնել նաև այն բանի համար, երբ 44-օրյա պատերազմի օրերին հավասարության նշան եք դրել Ադրբեջանի և Հայաստանի միջև, սա ինչպես կմեկնաբանեք։ Հարցը չմոռանաս, մյուս չորեքշաբթի օրը մենք ձեզ կհրավիրենք բոլորին, այդ հարցը չմոռանաս։ Շարժվեք։